Ժողովուրդ օրաթերթը բացահայտումներ է արել, որոնք էլ ավելի են խճճում քաղաքային իշխանության կամազային գործարքների խճանկարը։ Թերթը գրում է, պարզվում է քաղաքապետարանը ես քեզ թույլտվություն, դու ինձ կամազ աղպատար, բարտեր բանաձևով տարբեր շինթույլտվություններ է շրայելել։ Եղել են նույնիսկ ընկերություններ, որոնք ստացել են շինարարական աշխատանքներ սկսելու թույլտվությունը նախապես չիմանալով, թե կոնկրետ ինչ են պահանջելու իրենցից դրա դիմաց։ Բարի օր, 5-րդ ալիքի ուղիղ եթերում աշխատանքն է սկսում օրագիրը, լսենք մյուս նորությունները։ Հրապարակը գրում է, դատախազությունը սկսել է ուսումնասիրել կամազների սկանդալը, ոմանք պնդում են, թե Մարությանի հրաժարականն անխուսափելի է, ով կարող է լինել իմ քայլի հաջորդ թեկնածուն, թերթը հարցրել է քաղաքապետարանի աղբյուրին։ Ոչ մեկը, ամենահավանական թեկնածուն Հրաչ Սարգսյանն է, որը առաքելություն կուսակցությունից է, ինչը մինուս է իր համար։ Հասկանալի չէ, ոչ մի դեպքում Փաշինյանը չի համաձայնի, որ այլ կուսակցության ներկայացուցիչ դառնա քաղաքապետ։ Սարգսյանը դառնա իմ քայլական, նկատել է թերթը։ Չէ, ավելի լուրջ բան կա, երբ Մարությանն արձակուրդում էր ժամանակավոր պաշտոնակատարը Հրաչն էր։ Հրաչին մեղադրում են թղթաբանության մեջ կեղծիկ թույլ տալու մեջ, այդ հարցով Դավիթ Խաժակյանը դիմել է դատախազություն։ Հրաչի գնալուց հետո մյուս փոխքաղաքապետը Հայկ Սարգսյանն է դարձել ժամանակավոր պաշտոնակատար, ինչի իրավունքը չուներ, թերթին ասել է աղբյուրը։ Մտածված են արել, հարցրել է թերթը։ Չեմ կարող ասել, բայց չեմ բացառում, կարող էին հրամանն այնպես տալ, որ Մարությանն արձակուրդ գնալիս իր լիազորությունները դներ նախ Հրաչի, հետո Հայկի վրա նոր գնար։ Հայկը չի կարող քաղաքապետ ընտրվել, ավական ու անդամ չէ, իսկ Հրաչը կարող է, նրան էլ թաթախեցին այդ պատմություն կեղծիքի մեջ, նշել է աղբյուրը։ Հաջորդն ով է իմ քայլից հարցին, աղբյուրը պատասխանել է. Չկա հարմար թեկնածու, բայց միշտ կարելի է որևէ պոլիպետի դնել, նշում է թերթը։ 168 ժամին տված հարցազրույցում Երևանի քաղաքապետարանին որպես նվիրատվություն կամազներ փոխանցած ընկերությունների վերաբերյալ ուշագրավ տեղեկություններ է հայտնել ՀՀԿ երիտասարդական կազմակերպության ղեկավար Հայկ Մամիջանյանը։ Հարցին, թե Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանի Facebook-յան ուղիղ եթերում հնչած պարզաբանումներն արդյոք համոզիչ չէին, նա պատասխանել է. Իզուր ներկայացրեց, որովհետև իր ներկայացրած փաստաթղթերից մեկի սեփականատերն էլ Վարդան Ֆելիքսի Ցոլակյանն է, դե երևի նա կապ ունի նախարար Ցոլակյանի հետ։ Մյուսը փաստաթղթով մեկ այլ կազմակերպության սեփականատեր է, Էմիլ Եղիազարյանը։ Այս անուն ազգանունը որևէ բան չի ասում, եթե մենք չիմանանք, որ դա Իջևանի գինու և կոնյակի գործարանի սեփականատերն է, ով նաև Սիփան Փաշինյանի մոտ ընկերն է։ Իսկ այս պատմության գագաթնակետը AG Group ընկերությունն է, այս կազմակերպությունը թեև սնանք է, բայց շինթույլտվություն է ստացել։ Բայց եւս մի սյուրպրիզ ունեմ։ Ունեմ մի փաստաթուղթ, որով Երևանի քաղաքապետարանի աշխատակիցները նոյեմբերի 27-ին պարգևավճարներ են ստացել։ Այդ ցանկում կան բոլոր փոխքաղաքապետերը եւ քաղաքի 18 վարչական պետերից միայն 8-ը, ընդ որում յուրայինները։ Փոխքաղաքապետերը ստացել են 420,000-ական դրամ պարգևավճար, պարգևավճարի ընդհանուր ֆոնդը կազմում է 4.8 միլիոն դրամ, թերթին ասել է Մամիջանյանը։ Հրապարակը գրում է, որ կենտրոնի նախկին թաղապետ Վիկտոր Մնացականյանի փոխարեն երեկ այդ պաշտոնում նշանակվեց Ավետ Պողոսյանը, չնայած անգամ հակ պաշտոնական կայքում Պողոսյանը Հայկ վարչության անդամ է, սակայն քաղաքապետարանը երեկ հայտարարել է, որ նորընտիր թաղապետն անկուսակցական է։ Պողոսյանը 2012-ին ՀԱԿ-ի ցուցակով պատգամավորության թեկնածու է առաջադրվել, հեղափոխությունից հետո էլ նշանակվել է աղ Քարմեն Գրիգորյանի օգնական։ Նոր թաղապետին անկուսակցական ներկայացնելու պատճառը ըստ թերթի թերևս Նիկոլ Փաշինյանի և ՀԱԿ-ի կապի մասին քննարկումներն են, որոնց օրերս անդրադարձավ նաև Փաշինյանը և այդ կապը հերքելու համար անգամ չարիք անվանեց առաջին նախագահին։ Ինչպես է ստացվում, որ մի կողմից Փաշինյանը հերքում է իր և ՀԱԿ առաջնորդի կապը, մյուս կողմից պաշտոնների է նշանակում նրա թիմից, երեկ թերթը հարցրել է իմ քայլական պատգամավոր Հովիկ Աղազարյանին. Ինչ կապ ունի մարդկանց պրոֆեսիոնալիզմը այս կամ այն կապի հետ,
քաղաքական կապ ունենալը մի բան է, որ չկա, այս կամ այն քաղաքական ուժի անդամին պաշտոն տալը, այլ ասել է նա։ Թերթը հետաքրքրվել է, թե ձեր թիմում չկան պրոֆեսիոնալներ մանավանդ նոր թաղապետին պրոֆեսիոնալ անվանելու համար հումորի մեծ զգացում պետք է ունենալ։ Մեզ մոտ շատ պրոֆեսիոնալներ կան, բայց մենք խտրականություն չենք դնում Հայաստանի քաղաքացիների մեջ, ովքեր պրոֆեսիոնալ են, կարող են այս կամ այն պաշտոնում արդարացնել, թող լինեն։ Փաստորեն միայն ՀՀԿ-ական կամ պրոֆեսիոնալներին եք բռնում, հետաքրքրվել է Թերթը։ Ինչու, իրենցից էլ մեզ մոտ կան պաշտոնների, եթե պետք լինի աշխատատեղեր ավելանան, գուցե էլի պրոֆեսիոնալների բերենք, ասել է Աղազարյանը։ Օրագիրն է եթերում, իմ հյուրը այսօր Գեղամ Մանուկյանն է, Երկիր Մեդիա հեռուստաընկերության լրատվական քաղաքական ծրագրերի ղեկավար։ Շնորհակալ եմ պարոն Մանուկյան իմ հրավերն ընդունելու համար։ Զրույցը ուզում եմ սկսենք Արցախյան հիմնախնդրի շուրջ ընթացող զարգացումներից։ Գիտենք, որ վաղը Բրատիսլավայում նախատեսված է Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների հանդիպումը, իսկ այդ հանդիպումից մոտ 2 օր առաջ, հա, գուցե այդ Լավրովի Բաքու այսօր էլ շարունակվում է, դեռ տեղեկություն չկա, ամեն դեպքում 3 կայացել է հանդիպումը Բաքվում, Ռուսաստանի արտգործնախարարը և Իլհամ Ալիևը անդրադարձել է նաև Արցախյան հիմնախնդրին, նշելով, որ այս հարցում մեջբերում եմ շոշափելի արդյունքի բացակայության պատճառը հայկական կողմի ապակառուցողականությունն է, հատկապես հայտարարությունները, որ Արցախը Հայաստանն է, և ի պատասխան Լավրովը համաձայնություն է հայտնել այդ թեզի հետ, նշելով, որ պետք է խուսափել հրետորաբանությունից, որոնք հակասում են հիմնարար սկզբունքներին, որոնք ընդունվել են կողմերի կողմից, ամրագրված են ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի կանոնադրության և Հելսինկյան եզրափակիչ ակտում։ Փաստորեն ինչ է ստացվում, արդեն 2-րդ անգամ Ռուսաստանի արտգործնախարարը ըստ էության սլակները ուղում է դեպի պաշտոնական Երևանը, երբ խոսք է գնում բանակցային գործընթացը, այսպես ասած, ապակայունացնելու քայլերի մասին։ Ինչ ունենք, փորձենք հասկանալ, պարոն Մանուկյան։ Ես մի առիթով կարծեմ ձեր տաղավարում եմ ասել, որ ընդհանրապես կարծում եմ տեղին չի Ադրբեջանի ղեկավարների հայտարարությունները մեջբերել ամբողջությամբ, երբ այն մարդկանց թվին եմ պատկանում, որ խոսում եմ թեմաների հարցերի մասին, որոնցից հասկանում եմ, և տվյալ դեպքում Արցախյան հարցի բանակցային պրոցեսի սիրողական մեկնաբանությունները ձեռք կմնան, բայց ինչ վերաբերում է Լավրովի ասացին, դիվանագետները իրենց հատուկ բառապաշարը ունեն, արտահայտման հատուկ ձևը ունեն, և Լավրովը այստեղ, որ ասում է զերծ մնան հիմնարար սկզբունքների դուրս որևէ հայտարարությունից, դրա մեջ մտնում է նաև ժողովրդների ինքնորոշման իրավունքը, որը ցավոք սրտի բանակցային վերջին 1.5 տարվա պրոցեսի ընթացքում սկսել է համանախագահների հայտարարություններում շատ հաճախ բացակայել, դուրս մնաց այդ հստակ սկզբունքների կրկին վերաշարադրումը, որ հիմնական անհանգստացող հարցերից մեկն էր, բայց կրկնում եմ, բոլոր այդ հայտարարություններին ձեռք կմնա մեկնաբար։ Եվ պարոն Մանուկյան, մեր արտգործնախարարը Հորդանանի արտգործնախարարի հետ հանդիպմանն էլ մի հայտարարություն էր արել, օրերս նա ասել էր, որ մենք ունենք փաստաթուղթ, հա, փաթեթով, որտեղ նշված են նաև կարգավորման հետ կապված խնդիրներ, նաև միջավայրի, այսինքն այստեղ ինչ եք կարծում, էլի կփորձեք, հա, խուսափել։ Ինչի մասին է խոսում, եթե սեղանի դրված կա 2 կողմերի քննարկման համանախագահների կողմից ներկայացված որևէ նախագիծ, դա էլ հարց է, կամ զորամնացականանի նկատի ունեցել Երևանի և Ստեփանակերտի համատեղ նախագիծ, դարձը թողնում եմ արտգործնախարարին, շատ ավելի բաց և ավելի հստակ ձևակերպներ կարող էր արտահայտել։ Իսկ ակնկալիքները ունեք վաղը նախատեսվող հանդիպումից արտգործնախարարների, ինչ ակնկալիք։ Ես իրականում ակնկալիք դժվար է, այսպիսի հանդիպումներ նախորդ տարիներին պարբերաբար եղել են, բարձր մակարդակով են եղել, նախագահների մակարդակով են եղել, բայց մի հարց կա, որ շատ անհանգստացնում է, հետևյալը, 2018-ի մայիսից հետո Հայաստանի իշխանությունը փորձեց ամեն ինչում հեղափոխություն անելու մեջ
պայմանական հեղափոխություն անել նաև արցախյան բանակցությունների եւ արցախյան քաղաքի կարգավորման եւ հայաստանյան հայկական կողմի հռետորաբանության մեջ, նաեւ բանակցային պրոցեսի մեջ, բայց կարծում եմ լավ պատրաստված չէր, լավ մշակված չէր եւ պարբերաբար կտրուկ փոփոխություններ էր ենթարկում, որը բերել հասցրել եմ իտեղ, որ շատ անհանգստացնող է, հասցրել եմ իտեղ, որ լրագրողներ հայտնվելը, լրագրողների հայտնվելը Բաքվում համարվում է արդեն իրադարձություն։ Այդպիսի բան չկա, այսինքն երկիր մեդիայի օպերատորը, ենթադրենք մի 4-5 տարի առաջ մեկնել է Բաքու Հանգուցյալ Վահան Հովանեսյանի հետ։ Ադրբեջանցի լրագրողներ շատ հաճախ եղել են Երևանում, այսինքն չեղած տեղից այդ էսեք դիվանագիտական ինչ ճեղքում է, բան նման բաներ չկա։ Իդեպ մի կարևոր նմանություն կար, երբ Ստեփանակերտ այցելած պատվիրակներից մեկին հարցրի, անձնագրում կնիկ խփել են, որ դուք մուտք եք գործել Ադրբեջան, ասեց չէ, ինչպես իմ օպերատորի դեպքում էին, որևէ ձև չէին ուզում փաստ արձանագրեն, որ հայ ազգի մարդը մուտք է գործել Ադրբեջանի հետ։ Սա խոսում փաստը, կարծում եմ, պարոն Մանուկյան, իրանք հետևողականներ են քայլերի մեջ։ Եվ այս ֆոնին մենք սահմանին ցավոք ունենք զոհ, մեկ վիրավոր, 3 տեղեկացանք, Պաշտպանության բանակի հյուսիսարևելյան ուղությամբ տեղակայված զորամասերից մեկի պաշտպանության տեղամասում դեռևս չբարձված հանգամանքներում մահացել է 98 թվականին ծնված Արթուր Իշխանի Աջամյանը։ Իհարկե շատ ցավալի դեպք է, ամեն դեպքում չեն դադարում, որքան էլ դեռևս հայտնի չէ հակառակորդի գնդակից է, թե ոչ, սա դեռևս քննությունը կպարզի, ամեն դեպքում սահմանին միջադեպերը չեն դադարում։ Ո՞վ ասեց, հայկական լրատվական մասնագիտացման պրոֆեսիոնալիզմի խնդիրն է։ Հաղորդագրություն է եղել քրեական հոդվածի, քրեական օրենսգրքի հոդվածներ են նշվել, հոդվածներն են նշվել եւ շատ հստակ էր, որ սպանություն է եղել, սպանության փորձ է եղել, երկու հոդվածներ կա, կարծեմ 34-104 հոդվածի երկրորդ մասի առաջին բաժնը, որ մեկից ավելի մարդկանց կյանքի զրկելու հանցանքն է պարունակում։ Իմ համար ամենամեծ անհանգստությունը այս դեպքի հասարակության արձագանքն էր։ Գիտեք, տարիների ընթացքում դժբախտ դեպքեր եղել է բանակում, եղել են միջազգային հարաբերությունների հետևանքով զոհեր, եղել է դեպք, երբ որ 5-ից ավելի զոհ է եղել մի դիտակետում, ամեն անգամ նման դեպքերից հետո սկսվում էր սարսափելի արշավ, վայ, բանակը բանակ չի, այս երկիրը չի կարողանում բանակ ղեկավարել, բայց մեր բալեկին ինչքան պետք է շարունակեն սպանեն, սարսափելի արշավ էր սկսում։ Ամեն անգամ նման դեպքից հետո հարվածներն ուղվում էին բանակին, հարվածներն ուղվում էին բանակի հրամանատարությանը, սպայական անձնակազմին։ Հիմա վերջին 1 տարվա ընթացքում ցավոք սրտի էլի դեպքեր կա, բայց երբ որ նայում ես նույն սոցիալական ցանցերի տիրույթը, քար լռություն է։ Ինչու՞։ Շատ քիչ են անդրադառնում, նույնիսկ լրատվության մեջ են քիչ անդրադառնում։ Ուղիղ էլ գիտակցում ես, որ 3 տարի առաջ, 2 տարի առաջ, դրանից առաջ ամեն մի դժբախտ դեպքի արձագանքը այնպես այդպես չէր, որ հասարակական արձագանք էր, շատ լավ կազմակերպած արձագանք էր, շատ լավ մշակված արձագանք էր, այդ նույն արձագանքողները կազմակերպված էին դա իրականացնում նույն այն շրջանակներ, որը հետո քննադատում էր ազգբանակ գաղափարախոսությունը, քննադատում էր ցանկացած հայրենասիրական, ցանկացած բանակի հետ շփումների ավելացման նախաձեռնություններ, դա կոչում էին միլիտարիզացիա, ռազմականացում, կերտ հայրենասիրություն, հազարը մի տեսակ բաներ։ Եվ հիմա որևէ մեկը նույն հասարակական կազմակերպությունների մեծ մասը, լրատվամիջոցների շատ-շատերը հարց են տալիս, լավ, ո՞նց եղավ, որ այս միջազգային հարաբերությունը եղավ։ Ես այն մարդկանց թվին չեմ պատկանում, ովքեր բանակում 10 թվաց որևէ դեպք չլինի, բայց նման դեպքից հետո
սկսես կասկածի տակ դնել քո անվտանգությունը, քո բանակի մարդունակությունը, քո բանակի կազմակերպվածությունը։ Այսինքն պան Մանուկյան, նախկինում կարծում եք ինչ-որ ֆոն էր ստեղծվում այդ տեսանկյունից։ Այո, այո, պատական չի, մի քանի տարի առաջ էր, 3-4 տարի առաջ, երկրի շապատ իմ հաղորդման մեջ մի թվական համեմատություն էի արել։ Մեկ տարվա կտրվածքով Հայաստանի ճանապարհների վրա 3 անգամ ավելի շատ մարդ է մահացել, քան զինված ուժերում միջանձնային հարաբերություն, թշնամու գնդակ, ծխող պատահար եւ այլն։ Ընդհանուր թիվը 3 անգամ ավելի քիչ է, քան հայաստանյան ճանապարհների վրա վթարների հետևանքով մահացածների թիվը։ Բայց 3 տարի առաջ դրա համար որևէ մեկը չէր խոսում։ Հիմա դերաբաշխումը փոխվել է։ Նախկին քննադատողները դարձել են իշխանավոր, նախկին իշխանավորները դարձել են քննադատ, բարեբախտաբար այս դեպքը դժբախտ դեպք է եւ նման դժբախտ դեպքեր նախկինները չեն օգտագործում ամեն անգամ հարվածելու իշխանություններին։ Այ այս թեմայից փորձենք անցում կատարել, դուք ասում եք այն ամենը ինչ կապված է բանակի հետ, հրամանատարությանն է սլակները ուղղվում եւ այլն, դեպի մեր ազգային խնդիրները մենք գիտենք, որ հայագիտական առարկաների հետ կապված խնդիրը վերացած չէ եւ այսօր դաշնակցության երիտասարդները ժամը 15-ին ակնկալում են ԿԳՄՍ նախարարի հետ հանդիպում, թեև եղավ նախարարության հայտարարությունը, որ դա ապատեղ եկատվություն է, հանդիպման մասին պայմանավորվածություն չկա։ Ինչ ունենք փաստորեն, երիտասարդները ակնկալում են եւ հայտարարում են բաց հանդիպում, նախարարը ասում է առաջարկները ուղարկեք էլեկտրոնային փոստով նշված հասցեին։ Մենք ունենք հետևյալը։ Մենք ունենք կազմակերպած երիտասարդություն, մենք ունենք պահանջատեր երիտասարդություն, մենք ունենք շատ խելացի երիտասարդություն, մենք ունենք շատ կրթված երիտասարդություն, այնքան կրթված, այնքան կազմակերպած, որ կարողացավ մեկ շաբաթվա մեջ ասել Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, երիտասարդության, սպորտի չգիտեմ, հազարավոր տեսակ բաների նախարար Արայիկ Հարությունյանը ստուտեղ խոսում հայ ժողովրդի աչքերի մեջ, նա ելույթ Արայիկ Հարությունյանը սուտ է խոսում։ Հստակ եմ ասում, կարող եմ պատասխան տալ, որովհետև պարզվեց հետևյալը։ Ամսի 7-ին նոյեմբերի Արայիկ Հարությունյանը տասնյակ լրագրողների ներկայությամբ կառավարության շենքում խոսելով, որ իրեն կոռուպցիա է զբաղվել եւ այլն, ասել, որ ես դիմել եմ իր ավապաներին, որ ինձ տրամադրեն ցանկերը։ Այո։ Նույն օրը երիտասարդները փորձել են հասկանալ, դիմել է արդյոք կրթության նախարարը թե չէ։ Ամսի 11, 2 շաբթի բոլորին գրավոր հարցում են ուղարկել։ Գլխավոր դատախազություն, հատուկ քնչական կոմիտե, ոստիկանություն, քնչական կոմիտե, կրթության նախարարություն, որին պարտավոր են 5 օրյա ժամկետում պատասխանել։ ՀԿՑ-ն ասել էր, որ հարցում չի ստացել։ Չէ, դժբան չկա։ Հայտարարել էին երիտասարդները։ Ահա, չի ստացել արդյոք։ Մյուս կառույցները պատասխաններից պարզ է դառնում հետևյալը։ Նոյեմբերի 7-ին Արայիկ Հարությունյանը նայելով հայ ժողովրդի աչքերին իր համակարգացին, որոնց կոչում էր հպարտ, երկրի տեր, 3 միլիոն վարչապետ էին ամեն մեկին հրճակում, նայեց լրագրողների ներկայությամբ ստեթ, որովհետև դե նոյեմբերի 7-ին նա որևէ գերատեսչության հարցում չէր ուղարկել։ Ավելին, երբ որ ամսի 11-ին դաշնակցության երիտասարդականի անդամները հարցում են ուղարկել, երբ որ հարցումը հասել է կրթության նախարարություն, անդրադարձել են, որ գիտեք, ամեն տեղ չի եւ ամեն անգամ չի, որ օթի մեջ կարող է պաշտոնյան բան հայտարարել եւ դրա համար պատասխան չտա։ 11-ի որ նամակը ստացել են, շատ արագ ամսի 13-ին ստիպած 13-ին եւ 13-ին եւ 14-ի 13-ին հարցում են արել քնչական կոմիտե, խնդրում են տրամադրել ցանկերը։ Բայց քանի որ Արայիկ Հարությունյանը ամսի 7-ին ճիշտ չէր ասել եւ ամսի 12-ին Փարիզում էր, թուղթը մեկը պետք է ստորագրի նախարարության։ Ստիպած Արևիկ Արնոփյանը ստորագրել։ Ամսի 14-ին Արայիկ Հարությունյանը հետ էր եկել, նոր ստորագրել էր երկրորդ հարցումը։ Եվ ինչ պարզվեց, պարզվեց երկու բան. Արայիկ Հարությունյանը նախ ստում էր, որ հարցում է արել, երկրորդը պարզվեց, որ Արայիկ Հարությունյանը անպատասխանատու հայտարարություններ է անում, որովհետև մինչև հիմա այդ երիտասարդների տարած տուփերից ամենափոքր տուփի ծավալով անգամ քրեական գործեր այդ դաշնակցական երիտասարդներին չի փոխանցել։ Պարոն Մանուկյան, այսօր ակնկալենք հանդիպում երկխոսություն, թե ամեն դեպքում կարծում եք չի լինի։ Այստեղ կա եւս մեկ կարևոր բան։ Երբ որ ասում են, թե
էլեկտրոնային տարբերակով ուղարկեք, կհստակ մի բան, Հայաստանի Հանրապետությունում օրենքի նախագծերի քննարկման, հանրային քննարկման հստակ մշակված կարգեր կան։ Դա կոչվում է իդրաֆտ։ Իդրաֆտում պետք է տեղադրվի նախագիծը, բայց այնտեղ նախագիծ չկա։ Ում հասցեով էլեկտրոնային ուղարկել։ Երիտասարդները ուզում են հանդիպել նախարարի հետ։ 100 երիտասարդ է, 200 երիտասարդ է, բայց Արայք Հարությունյանը մոռանում է, որ 1.5 տարի առաջ, թեկուզ 50, թեկուզ 1 անձին, 1 քաղաքացին Հայաստանի Հանրապետության ինչպիսի վերաբերմունքով էր։ Խուսափում է, պարոն Մանուկյան։ Իր պրոբլեմն է։ Խուսափում է, որտեղ փաստարկված զրույցի պատրաստ չի լինի։ Խուսափում է, որովհետև իր դեմ կանգնած են շատ գաղափարական, շատ պատրաստված, շատ խելացի երիտասարդներ, որոնք հստակ նշում են այն բոլոր դրույթները։ Խոսքը միայն հայագիտական երեք առարկաների չի։ Այո, նրանք այլ խնդիրներ են բարձրացնում։ Պարոն Մանուկյան, ինձ հուշում եմ, որ լսելու ենք արդեն մեր լուրերի երկրորդ հատվածը եւ վերադառնանք այս զրույցին։ Իրատեսը գրում է, ասում են, թե իշխանությունները Ռուսաստանի հետ հարաբերությունների ջերմացման ֆոնին արևմտյան վեկտորի հետ սկսել են լուրջ խնդիր ունենալ։ ԱՄՆ դեսպանի հետ Փաշինյանի հանդիպման ժամանակ դիվանագիտական լուրջ սկանդալ է գրանցվել։ Տիկին դեսպանը հեռացել է անգլիական ձևով առանց հրաժեշտի։ Ավելի ծանր են հարաբերությունները անգլիական գետնի վրա, ոչ Հայաստանը Միացյալ Թագավորությունում դեսպան ունի, ոչ էլ Միացյալ Թագավորությունը Հայաստանում։ Ավելին, ժամանակներ առաջ Մեծ Բրիտանիա այցելած Զորաբ Նացականյանը չի հանդիպել Միացյալ Թագավորության արտգործնախարարի հետ։ Բավարարվել է Եվրոպական հարցերով նախարարի հետ հանդիպմամբ, գրում է թերթը։ Ոմանք դա բացատրում են նաև արքայական ընտանիքի հետ բավականին ջերմ հարաբերություններ ունեցող Արմեն Սարգսյանի նկատմամբ իշխանությունների փափուկ ռեպրեսիայի քաղաքականությամբ, որով վերջինիս թույլ չեն տալիս իրականացնել առանց այն էլ չունեցած լիազորությունները, շարունակում է թերթն ու հավելում։ Իդեպ, ժամանակ առաջ Արմեն Սարգսյանի հետ հոգևոր գերագույն խորհրդի նշանակված հանդիպումն անգամ իշխանությունները չեղարկել են, հասկացնելով, որ նրա ներկայությունը այնտեղ անցանկալի է, իսկ սպասվող սահմանադրական փոփոխություններով նրան ևս անգլիական հրաժեշտ կտան, եզրափակում է թերթը։ Փաստը գրում է, իր վերջին հարցազրույցում ԱԱՀ նախկին տնօրեն Արթուր Վանեցյանը ինչքան էլ խուսափեց պատասխանել քաղաքական հարցերի, այնուամենայնիվ մի քանի խնդրահարույց հարցերի հետ կապված ակնարկներ ներկայացրեց։ Հարցազրույցում Վանեցյանի հնչեցրած միտքը, թե Հայաստանում գործող Սորոսի գրասենյակը սպառնալիք է Հայաստանի անվտանգության համար, տարբեր մեկնաբանությունների առիթ հանդիսացավ, այն, որ սորոսականները հակադրվելու էին, ըստ թերթի սպասելի էր։ Բացահասարակության հիմնադրամ Հայաստանի գործադիր տնօրեն Լարիսա Մինասյանի անցած շաբաթավերջի արձագանքից զատ թերթի տեղեկություններով այս հարցը բավականին լարված ու բուրն է ընդունվել նաև Հայաստանի հասարակական քաղաքական դաշտում։ Սորոսի հիմնադրամից դրամաշնորներ ստացող ՀԿ սեկտորի ներկայացուցիչների կողմից։ Խոսքը հատկապես վերաբերում է նրանց, որոնք ծառայություններ են մատուցել ու մատուցում են օրվա իշխանություններին։ Նրանք Հայաստանի քաղաքական իշխանության առաջ վերստին հարց են բարձրացրել Հայաստանում լյուստրացիա անցկացնելու առումով, օրինակ բերելով արևելյան Եվրոպայի և հետխորհրդային երկրների փորձը։ Բանն այն է, որ լյուստրացիա անցկացնելու դեպքում բացվելու են ուժային կառույցների արխիվները և խորհրդային տարիների ՊԱԿ-ի գործողությունները դառնալու են հանրային սեփականություն, գրում է թերթն ու հավելում. Հենց դրանով է պայմանավորված, որ քաղաքասարակության ներկայացուցիչների որոշ հատված անընդհատ այդ թեման բերում է հանրային օրակարգ, փորձում ապացուցել, որ լյուստրացիան Հայաստանում անխուսափելի է։ Ժողովուրդը գրում է, նոյեմբերի 29-ին Գագիկ Ջանգիրյանը դիմել է վարչական դատարան ընդդեմ Հայաստանի նախագահի, պահանջելով առվոչինչ ճանաչել հրամանագրերը, որոնցով Ռոբերտ Քոչարյանը ազատել էր Ջանգիրյանին գլխավոր դատախազի տեղակալի պաշտոնից և զրկել արդարադատության առաջին դասի պետական խորհրդականի դասային աստիճանից։ Իսկ Ջանգիրյանի այս քայլը թերթի աղբյուրի փոխանցմամբ իրարանցում է առաջացրել գլխավոր դատախազությունում, որովհետև լուրեր կան, որ Ջանգիրյանը մտադիր է ամեն գնով հասնել դատախազի աթոռին։
Լուրեր կան, որ գլխավոր դատախազ Արթուր Դավթյանը հնարավոր է մինչև տարեվերջ հրաժարական տա։ Դավթյանի խորհրդական Գոռ Աբրահամյանը այս առնչությամբ պարզաբանել է. Զառանցագին բամբասանքային տեղեկությունները չեն մեկնաբանում, գլխավոր դատախազը շարունակում է իր բնականոն աշխատանքը։ Ջանգիրյանն էլ ասել է, համբերեք, տեսնենք այդ գործը վարույթ կընդունվի, թե ոչ։ Իսկ նախագահի օգնական Հասմիկ Պետրոսյանը փոխանցել է, նախագահի աշխատակազմը հայցադիմումի օրինակ չի ստացել, գրում է Թերթը։ Օրագիրը շարունակվում է, պարոն Մանուկյան, հիմա ուզում եմ խոսենք Արցախի ներքաղաքական իրավիճակից, այն խմորումներից, որոնք ընթանում են, սպասվող ընտրություններին ընդառաջ հրապարակ անդրադառնալով Նիկոլ Փաշինյանի հանդիպմանը թեկնածուների հետ, գրում է Նիկոլ Փաշինյանը, գծել է Արցախի ապագա խորհրդարանի կազմը և հիշեցնում վերջինիս հայտարարությունները, որ չի կարելի խառնվել երկրների ներքին գործերին Հայաստանի, Արցախի, հիշում ենք այդ հայտարարությունները և ուշագրավ է, որ Վիտալի Բալասանյանը չէր հրավիրվել այդ հանդիպմանը, իսկ վարչապետի խոսնակը հայկական ժամանակին ասել է, որ Նիկոլ Փաշինյանը և նրան աջակցող Հայաստանի քաղաքացիները Բալասանյանի ծավալած գործունեությունը համարում են քայքայիչ։ Ինչ ես հանգման կամ։ Նախ Վլադիմիր Կարապետյանի հայտարարությունները ես վաղուց սկսել եմ մտածել, որ արդյոք այն, ինչ որ ասում եմ Վլադիմիր Կարապետյանը, դա Նիկոլ Փաշինյանի ասածն է, որովհետև մի մամուլի խոսնակ, որ ասի ես համաձայն եմ վարչապետի հետ, արդեն դադարում եմ մամուլի խոսնակ լինելու։ Այս 3-4 օրը Արցախում է, երկիր մեդիան ամանորի հայտագիրը նկարում էր Արցախում և շատ խորհրդանշական էր, փորձել ենք բոլոր շրջանակներին հրավիրել, Արցախյան ազատամարտի բոլոր 1-1 սիրող, 1-1 ճանաչող հրամանատարներին հրավիրել և փորձել ենք այդ միասնականության մտնոլորտը ստեղծել։ Շատերը զբաղված են, պարոն Մանուկյան, այսպես ասեմ, հնարավորինս հաջողվեց, կն ով էլ ներկա չէր, մեծ ցանկություն էր, ինչ վերաբերում է վարչապետի արածին, կարծում եմ Հայաստանի Հանրապետության կարևորագույն ղեկավարներից մեկը Արցախ աշխարհին, արցախցիներին բոլորին պետք է նայի իբրև, այսպես ասեմ, հայրական զգացմունքով պետք է նայի, տարբերակում չպետք է դնի, սա չարաճճի է, թե չարաճճի չի, հատկապես երբ խոսքը վերաբերվում է մարդկանց, ովքեր մեր ժողովրդի 600 տարի հետո միակ կարևորագույն հպարտության կերտիչներն են, դա անթույլատրելի է, անթույլատրելի է։ Սա կարող ենք դիտարկել իսկապես որպես միջամտություն Արցախի ներքին գործերին։ Նայեք, գիտեք, իրականում շատ արհեստական ձևակերպը, միջամտություն Արցախի ներքին գործերին, որտեղ մեկ ենք, Արցախ, Ստեփանակերտցին էլ կարող է հայտարություն անել Հայաստանում, Երևանում տեղի ունեցող զարգացումները, Երևանից էլ կարող է հայտարություն արել, որպես քաղաքացի Գեղամ Մանուկյանը կարող է քննադատել Արցախի նախագահային, այս պաշտոնյային, այն պաշտոնյային, բայց կրկնում եմ, Հայաստանի Հանրապետության թիվ 1, ասեմ սահմանադրությամբ թիվ 2 ղեկավարը չի կարող ոչ համահավասար վերաբերմունք դրսևորել Արցախի քաղաքացիների նկատմամբ։ Շնորհակալ եմ պարոն Մանուկյան զրույցի համար, մեծ հատկացված, եթե ժամը սպառվեց, ես հաղորդումը եզրափակեմ իրատեսից մի մեջբերում ընթերցելով։ Հայաստանի անվտանգության ծառայությունից դեռ ձենձուն չկա ոչ սատանայի հետ QR կոդի այս կամ այն առնչության, ոչ էլ սատանայի հետ որոշ շրջանակների համագործակցության ձևերի ու ուղիների վերաբերյալ, գրում է իրատեսը, հիշեցնելով վարչապետի հանձնարարականը պարզել սատանայի հետ համագործակցության ուղիները, որ նա տվել էր կառավարության նիստին ԱԱՀ-ին։ Օրագիրն այսօր այսպիսին էր, սպասեք մեզ վաղը 5-րդ ալիքի ուղիղ եթերում առավոտյան 11-ին։